Հայկական Կարիտասի Գավառի փոքրիկ իշխան սոցիալական կենտրոնը հրաժեշտ տվեց հերթական շրջանավարտներին։ 2021 թվականին շուրջ 60 երեխա է ավարտել կրթությունն այս կենտրոնում։ Շրջանավարտներին տոնական ցերեկույթով բարի երթ մաղթեցին կրթությունը դերևս շարունակող սաները։ Իհարկե ամեն տարի էլ մենք միջոցառում ենք կազմակերպում, բայց այս տարի հիշարժանը նրանով, որ մենք ավելի շատ թվով շրջանավարտներ ենք ունեցել։ Այսօր փոքրիկ միջոցառման միջոցով ուզում ենք այն ձեռքբերումները ու հաջողությունները, որ կենտրոնում ունեցել են, այսօր մեկ անգամ ևս շեշտադրենք և հրաժեշտանք միմյանց։ Իր գործունեության 11 տարիների ընթացքում փոքրիկ իշխան սոցիալական կենտրոնը տվել է ավելի քան 240 շրջանավարտ։ Երեխաներն այս կենտրոնում կրթվելուց բացի օգտվում են նաև ամենատարբեր ծառայություններից։ Գլխավորապես օգտվում են սոցիալ հոգեբանական ծառայություններից, խմբակներից, ունենք տաքսնուն, ժամանցային կրթական մշակութային միջոցառումներ, ունենք համայնքային աշխատանք, մենթորինգ, կամավորություն։ Բոլոր աշխատանքները նպաստում է երեխաների և նրանց ընտանիքների զորացմանը, սոցիալականացմանը և տարաբնույթ հմտություններ են ձեռք բերում կենտրոն հաճախելով։ Այստեղ սովորում եմ կամպյուտերային, որոշ ժամանակ գնում եմ Առաջապրելակերպ։ Ես այստեղ շատ ընկերներ եմ ձեռք բերել և ինձ շատ է դուր գալիս փոքրիկ իշխան կենտրոնը։ Երեխայանպաստ աշխատանքների իրագործումը հնարավոր է լինում նաև համագործակիցների աջակցության շնորհիվ, ասում են սոցիալական կենտրոնի աշխատակիցները։ 2020 և 2021 թվականին կենտրոնը համաֆինանսավորում է ստացել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից, որի շրջանակներում մենք կարողացել ենք ծառայություն մատուցել ավելի քան 120 ընտանիքի։ Ունենալ նպատակներ և կամքի ուժ այդ նպատակներին հասնելու համար, չվախենալ դժվարություններից և հաղթանակն անպայման կլինի։ Ավարտական ցերեկույթին այս մաղթանք խորհուրդներն են հնչում կենտրոնի շրջանավարտների և դեռևս սովորողների համար։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։